կառուցվածքաբանության կենտրոնի հետ կապված է, դա խոսում էր թաղվելու մասին, այդ հայտնի օրթոպեդիկը, դրա հետ կապված ինչ։ Ուրեմն այս բժշկական կենտրոնում ըստ էության հիմա զբաղեցված է շատ փոքր տարածքը եւ մենք այնտեղ որոշում ենք կայացրել, որ կտեղակայենք ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը, որը ժամանակավոր բնույթ է կրելու, քանի որ նոր շենքեր ենք կառուցում եւ վերակառուցում, բայց այդ շենքը շատ ավելի լավ վիճակում է գտնվում եւ փոքր վերանորոգումների արդյունքում կարող ենք ավելի լավ պայմաններ ապահովել, քան թե այսօր ունենք ժամանակավոր, որ գտնվում ենք նախկին Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում։ Սա է պլանները եւ ըստ էության օպտիմալացումը տարածքների օգտագործման նպատակը սա է։ Տիկին նախարար, եւ մամուլը գրում էր այսպես կոչված շնորհակալության ֆոնդի մասին, դուք տեղյակ եք այս բժշկական կենտրոններում արդյոք նման ֆոնդեր գործել են եւ օրենքի խախտում համարում եք, անգամ խոսում էր, որ հարկվել են, հա, Կարծեմ պետական վերահսկողական ծառայությունը իր հանրային նաև տեղեկատվական ձևաչափով ներկայացրել է, ավել բան չունեմ ասելու։ Անընդունելի համարում եք այդ ֆոնդերը։ Ես ասեցի, պատասխանեցի ձեզ, մեր պետության ընդհանուր մոտեցումը ՊΒՑ-ն արդեն հայտնել է։